Այս շարժումը անձամբ իմ համար բերում է համերաշխություն, բերում է նոր մարդիկ, նոր դեմքեր, ովքեր որոնց աչքերին նայելիս ես հույս եմ ստանում, հավատ եմ ստանում, որ մեր երկիրը, մեր ազգը կարող է ուժեղ լինել, կարող է միավորվել, կարող է իր վաղեմնի փառքը վերադարձնել, կարող է դեպի Աստված նորից իր դեմքը, իր հայացքը թեքել և մեծ հույսով և հավատով նայել դեպի ապագան, որտեղ մենք ունենք Արցախը, Նախիջևանը, ունենք Կարսը և Արդահան, ունենք մեր պատմական հողերը և մեր պատմական զորությունը։